դավաճանական իշխանություններից։ Սիրելի վաղարշապատցիներ, ես ուղիղ դիմում եմ ձեզ։ Գիտակցեք, որ այս ընտրությունը սովորական ընտրություններից չէ։ Այս ընտրությունը տեղի է ունենում մի ժամանակահատվածում, երբ Հայաստանի գործող իշխանությունները թիրախավորել են բառից բուն իմաստով հայկական պետությունը, Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցին։ Այս ընտրություններով մենք բոլորս, դուք բոլորը ձեր ձայնով պետք է ապացուցեք, որ մի քաղաքական ուժ, որը արշավ է սկսել հայ առաքելական եկեղեցու դեմ, չի կարող իշխանություն ձևավորել, չի կարող ստանալ անգամ մեկ ձայն ողջ հայության հոգևոր մայրաքաղաքում։ Էջմիածինը միայն էջմիածինցիներինը չի, Վաղարշապատը միայն վաղարշապատցիներինը չի, դա ողջ հայությանն է, ոչ միայն Հայաստանում բնակվող, այլ ողջ աշխարհում բնակվող մեր ժողովրդինն է։ Ուստի, սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, թիմակիցներ, խնդրում եմ ձեզ, նոյեմբերի 16-ին առաջնորդվեք մի սկզբունքով։ Ընտրություն կատարեք ի շահ մեր պետության, ի շահ մեր ազգի։ Սա ընտրություն է լինելու մեր ինքնության պահպանության համար։ Սա ընտրություն է լինելու մեր հավատքի պահպանության համար։ Սա ընտրություն է լինելու մեր վաղվա ապագայի համար, մեր երեխաների համար։ Վաղարշապատում է որոշվելու եւ վճռվելու, թե ինչ է լինելու առաջիկայում Հայաստանի Հանրապետության։